Այդ նի է, որ նախկին 4 վարչապետեր դիմել էին, հա, դատարան, պիտի ներկայանային դատարան, որպեսզի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու գործով դատավորը չներկայացավ, Անադանի Բեկյանի մասին էր խոսքը եւ անաշխատունակ լինելու հետ կապված թերթիկ էր ներկայացվել։ Ինչ կասեք դրա մասին։ Պետությունը ադմինիստրացիան, այսինքն պետությունը հանցավոր է։ Երբ նայեք քրեական օրենը սկիլքը ֆրանսական, բայցեով սև ջերմ սպիտակի վրա դրած է, երբ միջոցները պետությունը, ասենք ադմինիստրացիա միջոցները չի գրնալ կոացնել, խափանման միջոցը պետք է փոխվի, ազատ կարծագրի անսը։ Ազատությունն է սկզբունքը, գալանավորումը, բացառությունը, կարծես Հայաստանում հակառակն է։ Ասել եմ արդեն, տեսել եմ արդեն, եթե դատավորը չի գրնար ներկայանալ, եթե նիստ չի գրնար գումարվի, եթե արդար դատավարության բոլոր միջոցները չի գրնար կազմակերպել պետությունը, պետք է անսը ազատ արձակվի։ Ազատությունն է սկզբունքը։ Այո, դուք ասել եք, որ մի շատ երկրներում ազատությունն է ընտրվում, ոչ թե կալանքը որպես խափանման միջոց։ Այո, այո, Ֆրանսիան, ես չասում, ես օրենքն է, այսինքն միայն ֆրանսական օրենքը սկիզբը չէ, աշխարհի ամենամեծ թիվով ամենամեծ երկիրներու սկզբունքն է, նախ պետք է մտածել, քանի որ դա դեղի ունենա կամ պիտի ունենա, անսը թեր չէ պատճված և անմեղ է նկատվում, ուզենք չուզենք պետք է անմեղ նկատենք, եթե միտքի մեջ չի մտներասի, սա նշանակում է, թե ձևակերպություն է Հայաստանում, անմեղ է, անմեղ է, ուզենք չուզենք, դենցա, ուրեմն պետք է նախ մտածել ինչպես չի գալանավորել, ինչպես չօգտագործել, արդյոք բոլոր պայմանները կան, որպեսի անսը չփախի, հիմա օտանավ չի գա, ուր պիտի երթա, որպեսի ասենք չխախտե պրոցեսը կամ նյութերը կամ չեմ ասում լետեմուա վգաները, այս ռիսկերը չի գան այլևս, նորից ասեմ, նախնական գալանքը և բադիժը պետք չէ շփոթել, եթե ժողովրդին կամ կառավարության պապակն է պատճելը հենց հիմա դատավարության ընթացքին պատճելն է, դատավարությունն առաջ կամ վճիրեն առաջ պատճելն է, սա արդարության հետ գապ չունի, խնդրեմ դուրս ելեք Եվրոմիութենեն, գնացեք միացեք ուրիշ դիկտատորական միություններու, բայց սենց դերասանություն անընդունելի է։ Շատ լավ, դուք հիշում եք մեր նախորդ հանդիպման ժամանակ դուք ասացիք, որ հիմա էլ հիշեցեցիք, որ նամակ էիք ուղարկել Ֆրանսիայի նախագահին, կարծեմ պատասխան էր եղել, որ մենք մեր ուշադրության կենտրոնում է այս գործը։ Դրանով ավարտվեց, թե ինչ-որ նորություն կա։ Ես նորություն չունեմ իր մեջ, եւ գիտեք պատասխանել չէ, ես սպասեր, պարզապես ես մի ուգես տարի է կախնի չէ, որ գզեգուցեմ որոշ գրասենյակներու, եւ այս անգամ որոշվեցավ, որ պաշտոնական նամակ ուղարգեմ, որպեսի պաշտոնական ձևով խախտումներու ցանկը ներկայացնեմ։ Ուրեմն ես պարզապես կորզս էի, ու հոն պատասխան մի եկավ ինձի Մակրոնեն, և իմանալով վստահ, որ այդ ես գմեկնապանեմ իմա, ինչ-որ պիտեսեմ, բայց եթե ինձի պաշտոնական նամակը ուղարկե, ինքը շատ լավ իմանում է, թե այդ նամակը իմ գրասենյակիս 4 պատերում չի մնա, ուրեմն դենց հասկացա, որ պետք է ամեն մարդ իմանար, որ Ֆրանսան շատ մոդից, ասում եմ, Ֆրանսան շատ մոդից հետևում է նախագահ Ռոբերտ Քոչարյանի դատավարության մեջ։ Հիմա ինչ այսօր հետևանքները ինչ են, չեմ իմանում,
որովհետև սա բան է, քաղաքականություն է կամ դիպլոմասի է, իմ գործից չէ։ Շատ լավ։ Եվ ակնկալվում է նաև Վենետիկի հանձնաժողովից և Եվրոպական դատարանից, հա, սպասում է արդեն, ինչ եք ակնկալում, ինչ եք սպասում։ Նախ պրոցեսը նորից ասենք, պանդեմիան բոլոր աշխարհի խնդիրը հիմա, այս ամեն պրոցեսները կարծես սարած են կամ շատ ավելի դանդաղացած են, բայց ինչ ակնկալ ենք, ինչ որ ասում ենք մյուս տարի վեր, եթե Հայաստանի դատավորը չի գրնար արդար որոշում կայացնել, Թուրքիից որոշում պիտի գա և Հայաստանը պիտի դատվի, կան երկիրն է Հայաստանի Հանրապետության դեմ որոշում պիտի կայացվի։ Հիմա Վենետիկի հանձնաժողովի բարակային պարզապես բան է, թիրք որոշում պիտի ներկայացվի, որոշում չէ, անտարական որոշում չէ։ Բայց նայենք, եթե ես համոզված եմ, որ եթե մինչև որ ստիպողական որոշում պատիժով չի կա, այս կառավարությունը ամենը թեթևի դիարն է, ամեն ինչ մեկնաբանություն է իրենց համար, սև կասեք սպիտակ կասեն, գասեք սեղանը, սեղանը ապակի է, գսեն չէ, ոչ։ Այսինքն դուք այլևս Հայաստանի կառավարությունից, դատարաններից որևէ ակնկալիք, որևէ հույս չունեք։ Ես հույս ունեմ դատավորի կաչության վրա, քանի որ ունեք մի քանի կաչ դատավորներ, կաչսելով կաչության հարց չէ, դատավորը իր երդումը ուրիշ բան թող չի նայի, եթե դատավորը պատրաստ է իր երդումը հարկել, նույնիսկ ինքը զոհելով, հարց չի գա, գսեմ, առաջին անձնավորությունն է երկրի, ուրիշ անձնավորություն չի գա, մենք ոչինչ ենք, ոչ պաշտպանները, ոչ քաղաքական անձնավորությունները, իրենք են, ուրեմն հույսը իրենց վրան է։ Հիմա ոչ թե հույս չեմ գաբաց, քանի որ գարտացել եմ պատմության գիրքերը, քանի որ մույս երկիներու փորձառությունն է տեսել եմ, գիտեմ, որ գարելի է, գարելի է, որ անգախանան, դժվար օրեր անցուցեր են ամեն եվրոպական երկիրները, ինչ որ այսօր բադալում է Հայաստանում, Ֆրանսա բադահել է մի 200 տարի առաջ, բայց դենց մեկ են չզարկացա, մեկ են բան չեղավ, 200 տարի, 200 տարվա ընթացքին անգախացան դատավորները, դատախազները, դատախազը գուցե շատ աչավ անգախ չէ, բայց անգախ դատավորը պատմության հերոս կդառնա այս երկրին։ Եվ գան, ուրեմն կսպասենք, որ Հայաստանում էլ պատմության հերոսները շուտով կան։ Մեզ մոտ այնպիսի կարծիք կա, որ Եվրոպան, եվրոպական կառույցները, դա եվրոպական դատարան կլինի, այլ տիպի իրավական կառույցներ կլինեն, առհասարակ Եվրոպան առայժմ դիտողի դերում է, հա, շանս և հնարավորություններ է տեսնում, Հայաստանի հետ կապված, առայժմ դիտողի դերում է և փորձում է չմիջամտել, դուք ունեք այդպիսի տպավորություն։ Դրամապանական է չեն միջամտում, դրամապանական է, այսինքն պաշտոնական ձևով ինչպես միջամտեն, Մակրոնը նույն հարցն էր, Մակրոնը ես կզամանամ, որ պաշտոնական նամակ գրեց, եթե ես դեղել լայի, կգրեի պարզապես, իրավունք չունե Ֆրանսան միջամտել, բայց դեռ չի գրեց, որ Ֆրանսան հետևում է շատ մոտից նախագահ Ռոբեր Քոչարյանի դատավարության։ Հիմա, քանի որ անգախ երկիր է Հայաստանը, անշուշտ իրավունք չունե միայն, երկու ձևով կգրնա միջամտել, դատավարությամբ, այսինքն Եվրոդատարանի որոշումով, որ կդառնա դիպողական, և սա երկրորդական բաներով, ինչպես ասենք, թիրք որոշումներով, եթե թիմ է, ինչպես ընտրավ, թերևս նույնիսկ թիվանակիրությամբ, բայց պետք չէ սպասել, սպասում են,
գիտեմ որ սպասում են, հենց որոշումը կա գնային ինչ կանենք, դենց են մտածում միշտ Հայաստանը։ Գտեսնեք, այսին վիրավորական չելա, աղկատության բաճարները, ոչ միայն դնդեսական աղկատության, մտավորական աղկատության բաճարները սենց են, սպասել, որ մույսերը մեզ ապտագեն, ստրուգի հոգեպանություն ունեցող ժողովուրդները, ինչպես կուզեք մտնեն, գերազեն, սա շատ հանգիստեով գերազեն, ինչպես կուզեն մտնեն, եթե սպասեն, որ ապտակները դուրսից կան, մեծ երկիներու շարքում, ես ինչ հոգեպանություն է, սա պետք է առիթ են օգտվի, սա մեծ առիթ է պանդեմիան, ծավալի առիթ է, ամեն մարդու հարցն այսօր, ոչ միայն Հայաստան, հույսով ենք, որ Հայաստանը շատ շատ ջիդուժ է, բայց առիթ են օգտվի, որ ցույց տա, թե հայ ժողովրդի բարձրակույն արժեքը նե մարդ արարած է։ Շատ լավ, եւ նաեւ սահմանափակում է մտցվել անազատության մեջ գտնվող անձանց սննդի փոխանցում, գիտեք, որ դա հնարավոր է, հիմա այլևս դա էլ թույլ չեն տալիս։ Սնունդի բարակային ես մեծ պրոբլեմ չեմ տեսնել, ասի չէ պրոբլեմ, քանի որ դրամապանական է, որ գրնա փոխանցվիլ, եթե ադմինիստրացիան, կառավարությունը ասում է, թե այս մեթոդներով պայքարում ենք վիրուսին, թե գրնամ լսել սենց բան, սա գլսվի։ Պրոբլեմը ոչ չէ, պրոբլեմը աս երկրորդական մեթոդները չեն, պրոբլեմը երբ միջոցը կա դուն ուղարկելու, այսինքն գյանք փրկելու, պետք է այս բոլոր մեթոդները գործադրվին։ Գյանք փրկելը, եթե սա է նպատակը, եւ ոչ ուրիշ տակնված նպատակ, համաձայն ենք, եւ ամեն մեկ ընտանիք, ամեն մարդ չիկը պիտի տապե, էֆորը պիտի դնե, որպեսի ելենք այս շրջանեն։ Բայց նորեն ասեմ, պետք չէ այս շրջանը դառնա որևէ ուրիշ նպատակներ գործելու։ Շատ լավ, այսինքն այսպես, եթե ամփոփենք այս քայլով, ցանկացած երկիր ցույց կտա, թե ինչքանով է քաղաքագիրտ, հա, ինչքանով է կրում իր մեջ եվրոպական արժեքներ, հումանիզմ, արդասիրություն, հա, այս հենց այս քայլից էլ շատ բաներ պարզ կլինի։ Այո, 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 եւ միշտ այս շրջաններում է, գիտեք, պատերազմներում։ Հա, հետ գալիս։ Մեծ, ամենամեծ տասեր գարնենք, գիտեք, օրինակ հոգեպանությունը երկրորդ համաշխարհային պատերազմին շնորհիվ ենք զարգացավ եւ մեծ քյուդեր ունեցան աշխարհում։ Սա նույնն է, հիմա պաստի, տեստի օրերն են, Հայաստանի Հանրապետության տեստի օրերը եկել են եւ բոլոր հանրապետություն ժողովուրդներուն տենց հաճույք։ Շատ լավ, երեք արդեն դատախայությունից ասացին, որ միջնորդություն կներկայացնեն ռիսկային գոտում գտնվող անձանց կալանքը փոխելու հարցում, այսինքն ինչ-որ քայլ փորձ անելու է դատախազությունը, հա, արդեն կան ինչ-որ քայլ անելու է դատախազությունը, դատախազությունը միջնորդություն կներկայացնի, ես ինֆորմացիան չունեի, այսինքն առանց դիմումի պաշտպան վեց չունի, թիմում ներկայացնում, շատ սկսպունքը շատ լավ է, սկսպունքը պետք է շնորհավորենք, հիմա ասորդակ ինչ կա, ոնց են որոշելու, թե ինչ են ռիսկերը, ով որ մե հրանք պիտի ստանան, ես անց ազատ է, ես անց մի ազատ էր, այդ ադանգեն է պետք է որ Ռոբեր Քոչարյանին և ուրիշներին, ով որ 60 տարեկանեն վեր է առողջապահական խնդիրներ ունի, նախնական կալանքի կարգավիճակի դակ է, պետք է ոտոմատիկ ձևով ազադարձակեն։ Հիմա կտեսնենք, եթե թատրոն է։ Շատ լավ, և դուք, որ ասեցիք, սա պաշտոնական պետական մահափորձ է, և 1988 թվականից միջազգային քրեական դատարանի
ստեղծելուց հետո ոչ ոք չի կարող խուսափել դրանից։ Ստեղծվեցավ այդ դատարանը, որպեսի, որովհետև մինչև այդ օրերում բետական, այսին նախական էր, կամ ոևէ վարճավետ, ոևէ անձնավորություններ, որ իշխանություն ունեին, հազարներով, միլիոններով մարդ գրնային սպանել դալ իրենց երկրում և երբեք անձնավորություն չի գրել։ Ուրեմն, այդպեսի ստեղծվեցավ այդ դատարան, այդ միտքով, որպեսի ոչ ոք աշխարում այդ պատասխանատուն չի փախի դա։ Ես խոսեցա հանգիստ ձևով, տապանցիկ ձևով պետական մահապործի մասին, գաբելով միջազգային քրեական դատարանին, որովհետև եթե դենց բան կազմակերպվի, այսին պանդեմիային օգտվիլ, որպեսի մաքրեն ներկա գործիչները, իրենց հակառակորդները կամ իրենց ադած անձանց, սա մենե գեղդոտ շարժում կլինի այս տարում։ Պանդեմիան այսօր 7 միլիարդ ժողովրդի պրոբլեմն է, 7 միլիարդ անձանց օգտվիլ է պանդեմիային քաղաքական նպատակներով, անմարդկային կլինի, և սա ես չեմ բնակցողել, չեմ ընդունի։ Շատ լավ, ձեր փորձառությունը ինչ է հուշում, եվրոպական դատարանից ինչ եք սպասում այս գործով։ Եթե անգամ հետաձգի, որտեղ խոսում էր, որ մայիսին արդեն ինչ-որ բան կլինի, ամենաուշը հունիսին, ընդունեք մի փոքր, եթե ուշ լինի, ձեր փորձառությունը, տարիների փորձառությունը ձեզ ինչ է հուշում։ Բարձ է, քաղնիկ չի գա, ինչպես եմ Հայաստանին ցուրս ելնենք, բարձ է, որ արդար որոշում պիտի կայացնե, և եթե այդ որոշումը կամ դիրք որոշումը Վենետիկյանց նախումբի բարակային, եթե հարկվի Հայաստանի դարաբարության կողմը, Ռոբերտ Քոչարյան ազատ պիտի արձակվի։ Շատ բարձ է, ինչ ասենց ես, շատ հեշտ գործ է, ինքը իրավապանական գետնի վրա Ռոբերտ Քոչարյանի գործը շատ հեշտ է, շատ հեշտ է, բայց Հայաստանում դեղի ունենա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, այսօր մենք հեռավար կապի մեջ էինք Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական խմբի անդամ Ֆրանսիայից, մեր հայրենակից Սևակ Թորոսյանի հետ, հիշեցնեմ նաև, որ պարոն Թորոսյանը միջազգային քրեական դատարանի անդամ է նաև։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, առողջություն ձեզ էլ, շնորհակալություն, տեսչում։